արջուկ է, բա։ Եվս մեկ շունչ, գումարած սևուկը հասել են էստեղ։ Պատվիրածս կերը հասավ, գնեցի 3 պարկ տրապեզաբրեդ ակտիվ և մեկ Օսկար կատվի կեր։ Բացեմ կերերը և կերակրեմ։ Չգիտեմ, ինչքան կդիմանա սա, բայց այս վերջի շրջանում այդքան էլ չեն դիմանում, որովհետև շուտ է վերջանում կերը։ Շատ են կենդանիները։ Բարև, դու ո՞վ ես։ Օ, ես քեզ հիշեցի։ Որձ ես, չէ՞, հա։ Բելլայի հետ էիր մի 2 տարի առաջ էստեղ։ Որձուկ ա ինքը։ Բայց վաղուց քեզ չէի տեսել։ Արի, արի կկերակրեմ։ Կեր, ինչ էլ սոված ես։ Կեր, կեր։ Արջուկ, այդ վախկոտի հետ ես ընկերություն անում։ Առավոտյան այս 3 գումարած սևը եկել էին մեր շենք։ Ինքը աչքի սեք ա, վազում ա հետևից, օհո։ Դե, հետա, դու ո՞վ ես։ Խելոք։ Հիմա էլ գնա նորից շուն բաժանի, նա էլ ա որձ, աչքից դու էգ ես, հա՞։ Վախկոտը էգ ա։ Խնդրեմ, ստերջացման շուն, էգ ա։ Դրա համար էլ հետևից երկու որձ պտտվում էին։ Սպիտակ, սևուկ։ Սել ասեմ ինչի ա, արջուկը հետևից։ Դե սպիտակը ստերջացված ա։ Կերի վարորդն ասում ա սպիտակ շուն էր, մեքենան տեսավ, ուրախացավ, վազեց։ Ասի դե արդեն կերի մեքենան էլ են ճանաչում, անցեք դուք։ Եթե գաս, արջուկ կուտես, այդ հարիֆին հանգիստ թող։ Ահա, այ որ չստերջացնեն, այս շանը լինելու է նույն խնդիրը և նույն օրի ա լինելու, այսինքն ձագեր, իսկ թե այն փոքրիկն ով ա, ես չգիտեմ արդեն։ Որձ ա, էգ ա, չգիտեմ։ Գնա, գնացինք, գնացինք։ Դու ո՞վ ես, վախկոտ ես, թե չէ։ Էգ ես, թե որձ ես։ Ոնց որ թե որձուկ ես, հա։ Լավ, դե մի փախի, հա, խնդրեմ։ Ես էլ ասեմ առավոտյան ինչի ա, էս երկուսը, էս մեկը և սևը հասել մեր շենք։ Գնացինք։ Իրենք թող այստեղ ուտեն։ Փոքրիկ, չգիտեմ դու ով ես, ինչ ես, ինչևէ։ Արջուկ, ինչի հարձակվեցիր էն որձի վրա, էլի, չնայած ինչ ասեմ, բնազդային կռիվ ա էգի համար։ Տխուր ա։ Հա, սպիտակ, արի։ Էն արջուկը դավաճան է, գնացել ա ուրիշ էգի հետևից, հա։ Դե դու բարեբախտաբար ձագեր չես ունենում։ Չնայած եթե ես չստերջացնեի քեզ կյանքի գնով, ապա դու էլ կունենայիր ձագուկներ։ Վերջի ձագուկներդ երկուսն են մնացել, Միլին ու Գորշուկը, արդեն 3 տարեկան սիրունիկներ են, գիտես։ Դե արի լավ, արի գնանք կերակրենք։ Սևուկ, դու էլ արի, դու գործ չունես էն կռիվների հետ, շատ էլ որձ ես։ Ինչ ես նվնվում, ասա, ասա տեսնեմ։ Նվնվում ես, որ ինչ։ Դե դու կեր, միայն մի նվնվա, եղավ։ Սպիտակ, եկեք, վայ, շատ պիտի սպասեմ։ Հա, սպիտակը մի հատ ամեն դեպքում ստուգում ա, սա ու Սևոյի լցրածը նույնն ա, նոր գա ուտի։ Արի, Սևոկ, դու էլ պտտվի, արի էս կողմից կեր։ Արջուկը մնաց էն էգի հետ, դրա համար էնտեղ լցրեցի։ Նա, այսօր դժվար էլ ձեզ մոտենա։ Հա, գալիս ես հոտոտես նույնն ա, թե չէ, նույնն ա, նույնն ա։ Ուրիշ բան չունեմ, Սպիտակ ջան, գնա կեր։ Սևուլիկ, արի, մի թաքնվի։ Հա, փաստորեն սրա վրայից չէիր ուտում, հա, պետք ա լցնեի այնտեղ, որ ուտեիր։ Նույնիսկ սպիտակը, որը շատ քմահաճ է չորի նկատմամբ, սա ուտում է։ Դե կեր, պուպուշս, կեր ու լավ մնա։ Սա էլ քոնն ա, Սևուլ։ Մի նեղացի, մի հատ էգ ավել պակաս։ Դե արջուկը ավելի հզոր ա, քան դու, բայց մի նեղ եղավ։ Գնա կեր, վերջ։ Չհասցրեցի ես անգամ որձուկին կապել, խնդրեմ։ Վայ, որձուկ, արի, էլի ինչ կլինի։ Լավ, էլի։ Կանգնելու հաչում ա։ Ուք։ Էստեղ արի, ասում եմ։ Մարդ էլ չկա, ինչ լավ ա, գոնե չկա։ Ուր դրեցի են կապը դրեցի այստեղ, կարող է գժեր, դուք տարաք։ Լավ է, որ դուք էստեղ եք։ Ուրիշ փիսիկներ ունեք, հյուրեր, չէ՞։ Դե, եկա։ Դուք կերեք, ես գնամ արագ կերակրեմ այս երեքին ու դուրս գամ, քանի որձուկն այնտեղ մեծ անհամություններ չի արել։ Այսօր չհասցրեցի կապել ու արդեն հաչոցների պակաս չկա։ Անուղղելի է։ Դե կերեք պուպուշներս, կողքն եկա, կարագ ուտեք, պարտադիր չի լինի ինձ։ Դե դուք կերեք, ես գնամ, որձուկի հաչոցը չի դադարում։ Դե գնա, գնա կեր։ Բլեքը մի բան վերցրեց ու առանձնացավ։ Դե լավ կերեք ու լավ մնացեք։ Եղա մալինչիկ։ Մի հատ բարևի։ Դե կեր։ Անիմաստ է։ Գնամ արագ գոնե թողնի գա։ Եկեք դուք։ Մի հատ մարդ տենան հերիք ա, բանի պես վազում են։ Արի ստեղ դու այսօր։ Արի ստեղ ասում եմ։ Որձուկ էստեղ արի։ Հաչացիր այսօր, հանեցիր։ Քանի օր էր արդեն ես կապած քեզ պահում էի։ Մի օր չհասցրի կապեի։ Անցեք հա։ Գնա Զաբել։ Ամենա ճիշտ ա, մեկ-մեկ ջրերն ընկնում ա, բայց ամենաչհաչացողը Զաբելն ա։ Ավրորա, մեկ-մեկ դու էլ արդեն չափն անցնում ես, գիտես? Որձուկից ոնց որ չես տարբերվում։ Իսկ դու ընդհանրապես անցի, հետո ես քո հետ կխոսեմ։ Կեր Զաբել ջան, կեր։ Գոնե դու չարություն մի արա։ Ու մեկ-մեկ ընդհանրապես պետք չի ընկնես իրանց հետևից։ Որձուկը որ գնում ա հաչալով, հեչ պետք չի որ դու գնաս։ Դու կեր։ Կեր սիրունս։ Արի, Ավրորա։ Արի։ Անցի։ Իսկ դու ընդհանրապես չերևաս աչքիս։ Հիմա ես քո հետ ոնց վարվեմ, ասա։ Գոհ ես քեզանից, որձուկ, հա? Գոհ ես քեզանից։ Հələ պասի աչքդ։ Կեր հա, ուֆ։ Դու էլ ջուրդ խմի գնա, դու էլ կեր։ Եղավ։ Դե գնա, դու էլ գնա կեր։ Ինչ ես ընկնում որձուկի խելքին ու գնում, հեն? Ասա տեսնեմ հələ, չի կարելի, չէ՞։ Վերջացրու, լավ, դե գնա կեր։ Հաչում ես, դրա համար էլ խփում են, ես ինչ անեմ։ Հեն? Այսօր քո ամբողջ պլանը կատարեցիր, ուղղակի բախտս բերեց, վախեցող չկար քեզանից, ավելի ճիշտ քո հաչոցներից։ Տեսաք, ընդամենը նստած տեղից վեր կացա, շարժեր ու իրա միանգամից վեր թռնել է։ Զաբել ջան, գնա կեր, մամատ եկել էստեղ առանձնացել էր, ասի մի աման տամ թող ուտի, մի քիչ ձևից տա մամատ, էլի։ Քանի անգամ եմ ասել քեզ չհաչաս ավելորդ տեղը որձուկ։ Ընդամենը մի այսօր չհասցրեցի կապը վիզդ գցել ու վերջ։ Ամբողջ ընթացքի տեղը հանեցիր։ Լավ է, որձուկ, լավ, չգիտեմ արդեն ինչ ասել։ Հա, որ այդտեղ վերջացնեք, կգաք այս մյուսը ուտեք։ Եղավ։ Ու ոչ մեկդ ուշադրություն որձուկ, չեք գալի իմ հետևից, վերջ։ Այ վայ։